Մատոր, դու վիոլիկի հետ պայմանավորվել ես, հա, մի բան։ Ոնց որ ես հաղորդումը կամաց դառնում է թաքնված տեսախցիկ։ Բարև, ահա եւ այն ցուցակը, որը որ դուք ինձ խնդրել եք, որ ձեզ համար պատրաստեմ, այսպես։ Սա դեռ կեսն է։ Դեռ այստեղ պիտի ահագին բան արտագրեմ։ Շատ է։ Սա մոտավորապես դուք ինձ 1.5 տարվա ծրագիր եք տվել իմիջայլոց։ Դրա համար ես որոշեցի պատրաստել այսօր ձեզ համար էկլեր, բեզե եւ այդ ամբողջը, այդ էկլերը եւ բեզեն վերածելու եմ չիզքեյքի։ Այսպիսի մի բորշ է մեզ սպասվում։ Դե ինչ սկսենք եւ այսպես։ Բեզեն պատրաստում են 3-4 մի քանի տարբերակ կա, բայց այսօր ես կպատրաստեմ ձեզ համար շվեյցարական մերենգա կոչեցյալը։ Դրա համար մեզ հարկավոր է ջուր, այսպիսի մի հարմար մի գործիք, որը որ չի մտնի ջրի մեջ, այսինքն գոլորշու վրա կլինի։ Մեզ հարկավոր է սպիտակուց, մաքուր, շատ մաքուր, ուրեմն որտեղով պիտի անցնի սպիտակուցը, այդ բոլոր ամանները պիտի լինեն մաքուր, չոր, մի խոսքով դուք գիտեք։ Հա, նախ եւ առաջ ես պիտի կշռեմ։ Ինչի եմ կշռում սպիտակույցը, որովհետեւ որքան սպիտակույցն է, 2 անգամ շաքարավազն է, այսինքն եթե 100 գրամ է, 200 գրամ շաքարավազն է։ Ինչ ես դու նայում, վախեցա, ինձ մեծ կլոր սև աչքով նայում ես։ Դե ինչ սկսեցինք։ Այսպես ուրեմն։ Ուղիղ 40 գրամ։ Ձուն պիտի լինի ցանկալի է ոչ այդքան թարմ։ Չնայած մեր ձուն թարմ է այսօր։ Եվ պիտի լինի տան ջերմաստիճան։ Ուղիղ 115 գրամ։ Այսինքն 230 Տեսար իմ մաթեմատիկայի ուսուցչուհի ոնց կարողացա արագ գումարել։ Չեղածն ինչ էր 230 գրամ շաքարավազ։ Հա, շաքարավազը պետք է լինի մանր, սպիտակ, այս սպիտակներից, հա, լավերից պիտի լինի սպիտակ, մանր շաքարավազ։ 230 գրամ։ Քիչ է, 30 գրամ ավելացնեմ։ Այստեղ ավելացնում ենք մի փոքր աղ, քիչ է, այսքան վանիլ, միացնում ենք ջուրը, սա դնում ենք վրան, վերցնում ենք ջերմաչափ, քթալ, որովհետև պիտի չհարենք։ Հիմա կարևոր գործողությունը նա է, որ մենք շաքարավազը հալացնենք։ Հա, եւ անպայման ոտիկները գնայիք, որ մաքուր լինի, յուղոտ չլինի, թաց չլինի, եւ սովորաբար այսպիսի մի խնդրի առջև ենք, չէ՞, մենք շատ հաճախ կանգնում, երբ որ խփում ենք ինչ-որ մի բան թարիչով, այստեղից սկսվում են սև գույն, ինչ-որ կամ չգիտեմ, հին խմորներ թափվել։ Շատ կարևոր է ամեն աշխատանքից հետո միքսերի, նույնիսկ այն շեստերոնկան ոնց է հայերեն, վեցերոնկաները չոպիկով մաքրեք, լավ լվանակ, լավ չորացնեք։ Ես նույնիսկ չզարմանաք, բայց այս սարքը դնում եմ ախտահանիչի մեջ։ Ոտիկներն էլ եմ բնականաբար դնում, բայց միքսերը չի կարելի դնել։ Միքսերը այս հատվածը միշտ փորձում եմ հնարավորին չափ լավ մաքրել։ Ահա, հիմա տեսեք, ջուրը եռում է։ Ջուրը նայեք, չի կպնում ամանին։ Տեսնում եք, ինչքան քիչ եմ լցրել։ Եվ հանկարծ 50 աստիճանից բարձր չհասցնեք։ Եթե չունեք ջերմաչափ, խնդիր չի։ Ես հիմա ձեզ մոտավորապես կասեմ, որ ջերմաստիճանի տակ է սկսվում հալվել շաքարավազը։ Ես այսպես եմ անում եւ խրթոցը լսում եմ։ Կարծեմ, եթե չեմ սխալվում, դե ես թվեր լավ չեմ հիշում, 37-8-ից սկսվում է արդեն շաքարավազը հալվել։ Տեսակ ինչքան ճիշտ է, 38-ից սկսեց հալվել։ 39 արդեն խրթոցները պակասում են։ Տեսեք, ես հիմա անջատում եմ, բայց ձերը գազա, դուք չանջատեք, եթե գազով եք աշխատում։ 48, կարծես ես այստեղ այլ շաքարավազ չեմ տեսնում։ Տեսեք, որ այսպես անցկացնում եմ արագ, տակը երևում է, շաքարիկները կան, թե չկան։ Կամ կարելի է մատով ստուգել, բայց ես մատով ստուգեմ, չէ կա, դեռ մեջը կա շաքարավազ։ Կարևոր պահ է, ուշադիր եղեք, որ մի հատիկ անգամ շաքարավազ չլինի։ Տեսեք, հիմա ես մոտավորապես հասցրեցի 48-49 աստիճանի, անջատեցի, հիմա տեսեք ինչ եմ անում, այսպիսի ոչ շատ մանր մաղով արագ անցկացնում եմ այստեղ։ Եվ այն ակի ջուրը գուշ պիտի լինենք, որ ասեցի ու եղավ։ Ուշադիր պետք է լինենք, ուշադիր, այսպես բաները շատ ուշադիր ենք լինում։ Այսպես չորացնում ենք, որ այս գոլորշին չգնա։
Ոյսերն վատ կինոների մեջ նայեք, այնպես զզվելի կինոներ կան, չէ։ Հաստատ սենց են անում գրիմը։ Շաքարով սպիտակուց խփում են ու այս ավելորդը մենք էլ չենք օգտագործում։ Եվ հարում ենք, գնացինք։ Քանի որ մենք նաև տորտ ենք պատրաստելու միասին, այստեղ ես վերցնում եմ իմ ֆորմայի չափը, գծում եմ կլոր, պտտում եմ հակառակ ուղղությամբ, որ գրիշ չուտենք։ Հա, եւ իմիջայլոց ես հիմա հատուկ եմ այս միքսերով անում, որովհետեւ կարծում եմ սխալ կլիներ, որ ես ձեզ ցույց տայի պրոֆեսիոնալ կամ կիսապրոֆեսիոնալ միքսերով ինչպես են հարում, քանի որ դուք տանը ունեք այսպիսի տնական միքսերներ։ Դրա համար ես հիմա պատրաստում եմ այս միքսերով եւ կփորձեմ հենց այս միքսերով բացատրել, որ պահին են կանգ առնում։ Իզիս բարձր է, չէ՞, խոսում ինքը։ Հիմա մենք տեսնում ենք առայժմ նախշը, տեսնում եք գծերը գեղեցիկ, բայց դեռ հարում ենք։ Հիմա ավելի գեղեցիկ է նախշը, ավելի խոշոր անում է, շոտ սիրում եմ։ Այ հիմա փորձում ենք, տեսեք, խոշոր գեղեցիկ նախշ, ջոն, տեսակ, այսա կոչվում է մերոնց կտուցը, իմանց կտուցը, նշանակում է պատրաստ է։ Եվ այսպես վերցնում ենք եւ հնարավորին չափ առանց օդ լցնում ենք պարկի մեջ։ Հա, ես լիմոնի հյութ չարեցի, լիմոնի հյութը նրա համար է, որպեսզի բարձրանա ու այդ բարձրությունը պահի, բայց միևնույնն է պահելու է։ Կարող եք անել մի կաթիլ լիմոնի հյութ, 1-2 կաթիլ, կարող եք չանել։ Ես չեմ անում, որովհետև փորձել եմ եւ առանց եւ լիմոնով ու էական ոչ մի տարբերություն չկա։ Հիմա տեսեք, աշխատում եմ օդը հեռացնել եւ ցանկալի կլիներ 1 ձեռք ավել ունենայի, որ սա բռներ, ես խառնեի։ Ահա, եւ հիմա բեզեները պետք է բոլորը հավասարաչափ լինեն։ Եթե մեկը լինի փոքր, մեկը լինի մեծ, ուրեմն ստիպված կլինեք փոքրները ավելի արագ հեռացնել, որովհետեւ հավասարաչափ չեն թխվի։ Հա, բեզեն թխվի։ Մենք չենք թխելու, բեզեն չի թխվում, բեզեն հարկավոր է չորացնել։ Սա ես հիմա կուղեմ, քանի որ հաստ էր իմ էս չանունը նասատկան, հա, ինձ ավելի բարակ էր այստեղ հարկավոր։ Իսկ հիմա նայեք։ Շատ տնական ստացվեց, չրերը մեծ էր, չրերը սովորաբար պետք է մանր կտրատել, այս մանիկն է, սիրուն դրել ամեն մեկը նկարել է, և վերջինը, ինչ ստացվի, գնանք ընդեղ թխենք, որովհետև ինձ սա պետք է, ստեղ մենք պիտի դեռ էկլերներ թխենք, եթե նկատեցիք ես ներք չեմ օգտագործում, ես սիրում եմ ամեն ինչ բնական, տնական, եթե դուք ուզում եք, կարող եք ավելի ինչ-որ սենց մի օր երևի դա էլ կսովորացնեմ, գեղեցիկ, ինչ-որ ֆորմաներով, կենդանիներ, մի օր կանենք։ Եվ էլի մի հետաքրքիր բան ունեմ ձեզ բեզեով ցույց տալու, եթե էլ ինչ չգրեք, ինչ անեմ, ես կհասցնեմ դա էլ ձեզ ցույց տամ, մի հատ աչքեր փակի։ Գնացինք ընդեղ։ Արի, հա, 50, չէ, 100 ջերմաստիճան, վենտիլատոր, գնացինք։ Ուրեմն, այստեղ ես դնում եմ ժամացույցը 51 ժամ, այստեղ ես դնում եմ ուրեմն վենտիլատոր, տակից, տեսեք, ես մի փեչը չունի ներքև մենակ վենտիլատոր, դրա համար եթե ձեզ մոտ էլ չկա ներքև եւ վենտիլատոր, վերև ներքև մի դրեք, որտեղ մեզ պետք չի որ բեզեն կարմրի, եւ այստեղ ջերմաստիճանը դնում եմ 60-ից մինչև 100, հա, դրանից կախված է արդեն ժամը։ Իսկ հիմա պատրաստում ենք էկլերը։ Դրա համար մեզ հարկավոր է արդեն միացնել ջեռոցը։ Միացնում եմ 200 աստիճան, առայժմ թող ընդհանուր տաքանա։ Հիմա ինչա տեղի ունենում, երբ որ դուք թխում եք ձեր ամբողջ էկլերը եւ տեսնում եք տակը չկա։ Դա նշանակում է, որ դուք կամ շատ եք յուղել կամ չեք յուղել ձեր տապակը։ Ուրեմն տապակը սովորաբար չպիտի յուղվի։ Տապակը հարկավոր է լինի աննկատ յուղած եւ մաքրած։ Եթե կարագը շատ լինի, էկլերները չեն բարձրանա։ Եթե
յուղած չլինի, հիմքը կկպնի։ Այսինքն պետք է այսպես չնչին աննկատ, շատ աննկատ, պարզապես դուք տեսնեք ինչ-որ մի փայլ։ Ուրեմն ջուրը եւ տանջերմաստիճանի կարակ։ Հիմա այս կարակը կմանրացնեմ, որովհետեւ ջուրը պիտի չհասնի եռալ այն դեպքում, երբ դեռ կարակը հալված չէ։ Այսինքն կարակը հիմա ես արագ այսպես կմանրացնեմ, որ միասին եւ հալվի եւ եռա։ Ուրեմն շատ հանգամանքներ կան, ինչի չի ստացվում, հա, դուք կվեսնեք այս բաղադրատոմսը, որը մենք հենց այստեղ պատրաստում ենք, միշտ որ շատ լավ ստացվում, հա։ Տապակն է, որը պիտի լինի այսպես ոչ յուղած, ոչ չյուղած, ալյուրի չափաբաժինն է, բայց եթե մենք ունենք ալյուրի հետ խնդիր, ենթադրենք ալյուրը ձեզ մոտ ավելի ջրազրկված է, ավելի կամ հակառակը ավելի խոնավ է, որովհետև դրա մասին երևի մի օր մենք խոսենք, հա, ալյուրի հետ կապված, դա արդեն մենք ղեկավարելու ենք ձվով։ Դրա համար ես այստեղ գրել եմ 4-ից 5 ձու։ Հիմնականը 4 ձու է, բայց 5 ձուն արդեն կարող է մի փոքրիկ մեզ ավել պետք գա կամ հակառակը պետք չգա։ Կարակը պիտի լինի միջինից մի փոքր ցածր։ Կարակը հասցրեց հալվի, շատ լավ է։ Հիմա սպասում ենք առաջի եռոցին։ Ինչի չի կարելի եռացնել, որովհետև մենք կկորցնենք չափաբաժնի հեղուկը։ Չափաբաժնի հեղուկը կկորցնենք, մենք հասկացաք ժողովուրդ, մենք կկորցնենք չափաբաժնի հեղուկը, բայց հետո ինչ ենք անելու, երբ որ ալյուրը լցնենք, սկսելու ենք իրան հարգանքներով իրան, սկսելու ենք խմորը ջրազրկել, գոլորշիացնել։ Բարև իմ հայոց լեզվի ուսուցչուհի, ո՞նց եք։ Ուրեմն, այստեղ կես թեյի գթալից մի քիչ պակաս, հա, իմ գթալը փոքր է, չգիտեմ, երևում է թե չէ։ Աղ եւ մոտավորապես հենց այս եռած, հենց այստեղ մի փոքր այսքան շաքարավազ, այսա արեք, հաստատ արեք, որովհետեւ ավելի համեղ է ստացվում։ Ջուրը եռած, տեսեք, հոպ, այս պահին ալյուրը սեղանի շորը մի նկարի դու եք։ Ախ, զզվում եմ, թե զբաղվի, սիրուն չի։ Հանդեղ է նստել։ Կրակը մի փոքր ցածրեցնում եք ու սկսում ենք այսպես խառնել, որպեսզի ալյուրի գնդիկները ձուլվեն։ Ինչի ենք խառնում, տեսեք ինչա տեղի ունենում, երբ որ մենք այսպես սեղմում ենք էկլերի, ապագա էկլերի խմորը եւ այսպես փակում ենք, օդը մտնում է եւ այլևս չի կարողանում դուրս գալ։ Եվ խառնելու ենք այնքան, մինչև այս տակը տեսնենք այսպիսի բան։ Մենք այստեղ գոլորշիացնում ենք ավելորդ հեղուկը, չորացնում ենք խմորը։ Հետաքրքիր է, չէ, որ այսօր մենք բեզեյով, էկլերով ստանալու ենք cheesecake, հետաքրքիր տորտ։ Ես շատ եմ սիրում այս sense հումորները լանել, նայեք, պապիկները այնտեղ գոռում են, չէ, նայեք, գոռում են, խանգարում են նկարահանում լինի, հիմա նայեք ինչա կատարվելու, չստացվեց, հեսա մի հատ էլ, այս ավելի թաց, այս ավելի լավ է թռնել, նայ, չի, հեշվեժները չի, այսա, դուք նայում եք տակը, տեսակ, այսա տեսակ, վսյո, ուրեմն մեր խմորը պատրաստ է, բայց այս էտապին հասնելու համար պետք է անել դանդաղ, մի շտապեք, արագ մի արեք։ Խմորը լավն է։ Մեզ հարկավոր է այս խմորը սառացնել։ Այսինքն գեշ խմոր ունենք մենք։ Բարև։ Ես էկլերն եմ։ Ես ու գեշոն պիտի սպասենք մինչև գեշոն սառի։ Շարունակում ենք, ուրեմն, կամաց, հատիկ ձուն կոտրում ենք, այսպես սկսում ենք ձուլել, խառնում ենք այնքան, մինչև փայլը կորցնի, հա, այդ տեսնում եք հիմա փայլում է, չէ, սա երկրորդ ձուն, չեմ տեսնում ձեր բթերը, բթիկներ, ու մեկ էլ մի հատ բան ասեմ, այն բթիկները, որ սենց եք չէ դնում, ինչ եմ իմացել, վատ տրամադրություն է սա դուք ունենաք, որովհետև այդ բթիկները հաշվում է YouTube-ը, որպես քանակ, հա, ընդհանուր քանակ, գրանցվեք։ Սա երրորդն է, կանգնի։ Հիմա տեսնենք ինչ հա լինելու, մի հատ վատ բան լինելու է, բայց եթե կարաս բռնի։ Ստացվեց։ Так, մնաց, հա, մնաց խառնենք,
Վերջի ձուն, որ իմ աչքի տակ չի բեզեն, ես շատ անհանգիստ եմ։ Տեսեք, մոտենում ենք արդեն համարյա թե ավարտին։ Գնաց 4-րդ ձուն։ Էկլեր պատրաստելուց առաջ, մի օր առաջ կգնանք լավ ֆիթնեսում կպարապեք, որտեվ այստեղ լավ ուժ ա պետք։ Այ հիմա տեսեք, եթե ուզում եք ստացվի պնդոտ, այս երկարները, հա, որ սենց գծեր են վրան, այսդեն ստացվի, թողնում եք այսպես պինդ, նայեք, ոպ, այսպես պետք է լինի, կոկորտիլոսի ատամներ։ Պատրաստ է մեր խմորը, այստեղ ես իջեցնում եմ 180 աստիճան և դնում եմ օդ։ Ահա, հիմա վերցնում ենք ուրեմն, ես էլ իմ թիթից քառակուսին եմ դնում, դուրս գալիս է շատ, դրա համար եմ սա դնում, բայց սովորաբար ցանկալի է այս է, 1 սանտիմետր, 1.5 սանտիմետր ավելի շուտ։ Տեղափոխում ենք, տեսնես մենք քանի հոգի ենք, լիկա, տեղափոխում ենք մենք, շոքում ենք մենք, ցել եմ ինձ հետ դուքով խոսել երևի։ Այս պահը մի հատ օդով հագեցրեցինք և այսպես, տեսնում եք, տղամարդիկ, կանանց գործը իչքան դժվար է, հեմ որ ասում եք կնիկ մի հատ էկլեր թխի էլի, դժվար գործ է, հեշտ չի, ժողովուրդ, ամուսնյակներ ջան, և այսպես նորից փորձում ենք օդը հեռացնել, որ սենց բաներ չլինի։ Ախեցար, չես անգամ չեմ անի, մենք ձվից հետո ահագին երկար ժամանակ օբյեկտիվը կամերայի փորձում էինք ուշքի բերել, փրկել, բայց մի բան անելու եմ, այսօր ես այդպես չաղաճճի բան ունեմ, տրամադրություն ունեմ, սպասեք, բան էի մտածել, լավ չէ, շոտ երկար կտևի, եկեք մի հատը ցույց տամ, լավ, հետո մնացածը ես երեք այսպես եմ արել, որպեսզի էկլերները լինեն բոյով երկար, ինչեր պետք անել, ուրեմն վերցնում ենք օլգան, ցալում ենք, սա տորտի համար է մեզ հարկավոր, ինչի եմ ես ուզում նեղ երկար լինի, որովհետև ուզում եմ մեջը դնել ելակ, բայց ամեն դեպքում էլի այնքան կբարձրանա, որ ես ելակը կդնեմ, բայց այս տարբերակը ամեն դեպքում ուզում եմ ցույց տամ, շատ հետաքրքիր, սենց լոլոզ էկլերներ են ստացվում, փաստորեն մենք էկլերի համար հիմա ֆորմա ենք պատրաստում, այսպես վերցնում ենք, կամ վերցնում եք, ուրեմն, այսպես մանր, որ հեշտ կլորանա, սա երկար է, սա կիսում եմ երկու մասի, ուրեմն սա ոտիկներն է, որ այսպես կանգնի, հիմա կլորացնում եմ, այսպես ուրեմն կլորացնում ենք, այս մասը պիտի ամրացնենք, մի փոքր էսենց վերևից եմ ծալում, այս ոտքը մեզ պետք չի, միևնույնն է սա կկանգնի, հա, մեզ հարկավոր է մեջի կլորը, այս մեկը չեմ անի, որտև ինձ մոտավորապես մի 7-8 հատ պետք է էկլեր ու 7-8 հատ մինչև ես սա անեմ, դուք հաստատ կգնաք տուն, կամ էլ տանն եք, չէ արդեն, կգնաք քնելու, գիտեք ինչ այ հիմա այն հետ կատարվում, այսա սպանում է ինձ, շոքա, ուրեմն, նայք, տեսեք ոնց եմ երկարացնում, հոպ, և շարունակում ենք, մնացածը արդեն ձեզ համար, չէ, ինձ համար էլ է պետք կներեք, ուրեմն մի քանի հատ ինձ հենց փոքր երկարուկ, չենք վախենում, ես ասա կուղենք, այս էր սիրուն, ուրեմն սա ես թխեմ, հետո մնացածը արդեն մեծ կթխեմ, որտև փոքրը և մեծը միասին չենք դնում, հիմա, նայք, վերցնում ենք մի քիչ ջուր, սառը, և հնարավորին չափ ուղղությունը մեկը ինքը պարկելու է, և այս գեղեցիկ ֆորման չի պահպանվելու, որտեղ պիտի ուռի, իսկ որ ուռի արդեն այս գծերը կբացվեն, բայց երկարի դեպքում մնում է, ուրեմն հնարավորին չափ ուղղում ենք քիտիկները դեպի վերև, գնացինք ջեռոցի մեջ, բոլորս միասին գնացինք ջեռոցի մեջ, իսկական ճիշտ ժամանակն է, եղանակն է ջեռոցում ապրելու, դու տժա, ես հանգստանամ, իսկ հիմա քանի բեզեն և էկլերը թխվում են, մեզ հարկավոր է շաքարավազ, ալյուր, ապա կանչեք օսլա, այս կաթը չեմ անի,
Կարակ եւ cream cheese։ Հիմա ելակը տեսած ուղիղ գա պավարոտանի գա կոմոդ։ Եվ չեկավ ելակ նաեւ գազար էփած։ Եվ խաշած գազար։ Ինչ ենք անում։ Վերցնում ենք խաշած գազարը։ Եվ խցում ենք օպերատորին։ Ինչ է լավ, չէ, ես քեզ այսօր հանգիստ եմ թողում, քո կամերան հանգիստ եմ թողում, այդ կարաս ես ամեն ինչ ինձ հետ տուր։ Չես կարա։ Ես մեկը կեգլի է, բայց դու պետք է իջնես, պետք է սենց քո կամերային։ Իջի վերև ես, այ տենց։ Ախ, փրկեցի քեզ։ Եվ 300 գրամ նարինջ, բայց սենց գլխից չափ նարինջ չէ, մի քիչ փոքր, մոտավորապես սա պիտի մի 250 կամ 300 գրամ լինի։ Դե որ այսօր մեր մոտ ֆոկուսի օր է, լվացվելու։ Մեզ հարկավոր է նարինջի ցեդրան, առանձնացնում ենք ցեդրան մանր քերիչի վրա, տեսեք, մինչև սպիտակն ենք քերում, ավել չքերեք։ Անցանք չիզքեյքի, մոռացա ասեմ։ Ուրեմն ես ընտրել եմ երկու տարբերակ, չիզքեյքը ուրեմն վերցրել եմ եւ ցիտրուսային եւ հատապտղային, որովհետեւ ինչ եմ ուզում ասել, եթե մենք օգտագործում ենք ցիտրուսային, լիմոն կամ նարինջ, այդ դեպքում պետք է շաքարավազը ընդամենը միայն միակ բանը շաքարավազը մի փոքր ավել ենք անելու, որովհետեւ թթվայնությունը ուտում է շաքարը։ Սա մեր ցեդրան է, ցեդրան շատ քիչ է դուրս գալիս նարինջից, մեջն է։ Իսակ պատերին կպած, այ այսպես, թող չորանա, ինչ նարինջ էր, ցեդրաչ դուրս չեկավ, կաշա դուրս եկավ, թե սենց է լինում, տեսեք գաղտնիքներից մեկը, մի պուճուս են շաքարավազա պատում ենք, առանձնացնում ենք, դնում ենք չորանա, այստեղ, ուրեմն դեռ չենք հանում, տեսնում եք կարմրում է, չէ, և նաև հիմա տեսեք ինչ եմ բացատրում ձեզ, հիմա նույն խմորը եթե ես դնեմ նույն այս տապակի վրա և տանեմ դնեմ լավ փեչի մեջ, կոնվեկցիոն փեչի մեջ, էկլերները հավասարաչափ, բոլորը հավասարաչափ կբարձրանան։ Խնդիրը մեր տան փեչերի, որ հավասարաչափ չեն տաքացնում, հավասարաչափ չի փչում։ Ես հիմա սրանք կհանեմ ու մեծերը կդնեմ, որտեղ ինձ փոքրիկներն են պետք, որտեղ ինձ մեջը պետք է լցնեմ կրեմ, ելակ եւ չեմ ասել ինչ է դու կնայեք։ Ինչի ձեզ մոտ չի ստացվում, ձեզ մոտ չի ստացվում կոկորտելոսի ատամիկները չեք ստանում, մեկ, երկրորդը փեչն է, անպայման երբ որ սարքեք էկլերի խմորը մի հատ մեծ լավը դրեք, թխեք, հասկացեք, ինչ ձեր փեչը ինչ է անում։ Երրորդը դուք շուտ եք անում եւ մեջը մնում է հում։ Հիմա արդեն բացում։ Ոնց ես, լավ ես։ Չցավաց կամերային։ Տեսեք։ Ես մեկը հիմա ես այսպես բացեմ թող ինքը կարմրի։ Սա ոնց առանձնացավ եւ տակերը չկպա, որովհետեւ ճիշտ քանակությամբ տակը յուղել էինք։ Պինդա երեսը։ Այսպես պինդա ուրեմն կարելի է հանել, էլ չի նստի։ Էս սենց։ Տակը տեսեք։ Ինքը պինդ։ Ամեն ինչ նորմալ է։ Մեկ էկլեր։ Всё, ես մեկը հումանած, ես մեկը ժողովուրդ սենց, մի խոսքով սենց, ինչի։ Ուրեմն, երբ որ արդեն պիտի դնեք երկրորդ էկլերները, որտեղ հնարավոր է, որ այնքան դնեք, որ չհերիքի չէ մնա ձեզ մոտ։ Ինչ ենք անում։ Այս հատվածները, որտեղ դեռ յուղը կա, էլ չենք շարունակում, էլ չենք յուղում։ Այնտեղ որտեղ էկլերները նստացրել ենք, նստացնում ենք մի փոքր այս կողմի վրա։ Հիմա տաք վիճակում չենք անում։ Երբ որ ես էկլերը դնում եմ, որ սպասի, հա, երբ հաջորդ թխվելուն, այսպես ծածկում եմ, տեսա՞ք։ Մենք անցնենք չիզքեյքի արդեն, հա։ Չենք անում, բռնում ենք ուրեմն այս նարինջը։ Գեղևից հեռացնում ենք։ Այս սպիտակը ինչի չեմ հեռացնում, որտեղ բլենդերելուց հետո իմիջիալուց բլենդերին նոր անուն եմ հնարել։ Չփխիչ։ Ափսոս է այդ լավ անունն է չփխիչը, թող մնա։ Վերցնում ենք չփխիչը, չփխամանը, հա, սա գազարի հետ։ Ինչի եմ ես գազար անում, գազարը սովորել եմ մեր այն լավ խոհարարից, Սենոն, որ ինձ մոտ հյուր էր, ես այստեղ օգտագործում եմ իրան որպես գեղեցիկ գույն։ Տեսեք, մենք միմյանցից ինչեր ունենք սովորելու։ Եվ այստեղ ելակը, այսպես պոչիկը բռնում ենք, պտտում ենք,
գցում ենք։ Եվ այսպես 200 գրամ։ Փոխանակ ելակի գլուխը պատտվեր, իմն է հիմա պատտվում։ Լավ։ Եկեք այս էկլերների հարցերը շուտ լուծենք։ Գնացինք։ Մեծ էկլերներ։ Տեսնում եք, չէ՞, չեմ դնում են հատվածում, որտեղ արդեն թխվել է։ Մի փոքր ջերմաստիճանի իջացնում եմ, որտեղ իմ փեչը շատ ուժեղ է։ 160-ով եմ թխելու նույն վենտիլատորի վրա։ Գնում ենք բեզեների ետևից։ Հիմա, եթե բեզեն բռնեցի ու չփշրվեց, ուրեմն պատրաստ է։ Եթե պոկվեց հանգիստ, ուրեմն պատրաստ է։ Չէ, պատրաստ չի հումա։ Տեսեք, բռնեցի, փշրվեց, ես էլ եմ ես փշրել, բայց այս մնացածին, որ չեմ կպել, լավ է։ Դեռ մենք ուրեմն փաստորեն մի ժամ եւս ունենք թխելու։ Իսկ սա ինձ արդեն շատ է պետք է։ Այս մեկը ես հիմա ինձ պետք է սա, վերջ։ Ինձ սա պետք է, չեմ սպասելու թխվի։ Այս սրան կթողեմ, որ թխվի մինչև վերջ, բայց խնդրում եմ իմ կալորակը տվեք, թե չէ մենք այսօր այստեղ կմնանք։ Այ, հետևը շատ փափուկ է։ Նայեք ինչ եմ անում։ Դե որ տենց է, դե որ դու սենց փափուկ ես, այս տակը դեռ չես թխվել, այս ինչ շուռ կտամ, կդնեմ, թխվի այս մասը։ Դուք սենց բաներ մի արեք, սա շտապողների համար է։ Եվ այսպես, ուրեմն չփխում ենք։ Так, անջատեցինք, հանեցինք, տեսեք արդեն առանձնանում են, վերջ նշանակում է թխված, արդեն մեջ են բաները սպիտակ չկան։ Լավ, այս էկլերները հասկացանք, էփովի կրեմը գիտեք, եթե չգիտեք մի օր կանենք էփովի կրեմ, չնայած հիմա նման էփովի կրեմի բան ենք սարքում, բայց դա դառնալու է cheese cake։ Մեզ հարկավոր է։ Երևի սկսենք նարինջից, նարինջը քանի որ տեսակ ես ամբողջովին գցեցի այնտեղ, այն սպիտակ մասերը, կորիզները եւ այլն մեզ հարկավոր չեն, անցկացնում ենք մաղով։ Տեսնում եք գազարի հետ միասին ինչ գեղեցիկ գույն եղավ, իսկ համը գազարի բնականաբար չկա, նարինջինը բուրում է ամբողջ տարածքով, նույնիսկ այն կողմից եկան ասեցին, ես ինչ լավ նարինջի հոտ է գալիս։ Տեսեք, այսպես պյուրե ստացանք, այստեղ ավելացնում ենք կաթ, միացնեմ, թող ցածր կրակի վրա տաքանա, այս ընթացքում ուրեմն նարինջը, տեսեք, նարինջը ասեցի, չէ, նարինջի դեպքում մի փոքր շաքարավազը ավելացնում ենք, մի 15 գրամ ավել, ուրեմն ձուն շաքարավազը լավ հարեցինք, այստեղ գնաց օսլան, ալյուր, ուր ավայ հեսա, քիչ ավելացնենք, որ գնդիկներ չլինի և այսպես, մի փոքր մասը գնաց այստեղ և վերադարձավ հետ և խառնում ենք։ Մեկ էլ խնդրում եմ ձեզ, երբ որ ես ասում եմ այստեղ անում ենք ալյուր, այստեղ անում ենք օսլա, պահպանեք այդպես ոնց ասում եմ, ես 1000 անգամ փորձում եմ, հետո եմ վերջնական արդյունքի գալիս, մի փոփոխեք ու պահպանեք հենց այդպես, հայ, ձեզ համար եմ ասում, եթե ամբողջ օսլա անեք, պետք չի։ Վերջ, պնդացավ, անջատում եմ, շարունակում եմ խառնել և որպեսզի շուտ սառի, այսպես մի բան ենք անում, տեղափոխում ենք այսպիսի սենց տափակ ամանի մեջ, որ արագ սառացնենք, տեսեք տափակացնում եմ, ծածկում ենք բոլոր 4 կողմերից, այս օդի մասը հիշում եք, չէ, հենց մի փոքր սառի, արդեն հանգիստ կարող ենք տեղավորել սառնարանը և նույնը անում ենք ելակի հետ և այսպես, այս մեկը հակառակ եմ անելու, որ տեսնեք ոչ մի տարբերություն չկա, ուրեմն շաքարը, ալյուրը, օսլան, այստեղ կամաց ավելացնում եմ կաթը, ձուն և ելակը, տեսնես բեզեի հետ ընդեղ ինչ է հիմա տեղի ունենում, ահա, հեփում ենք, մի հատ ես վազեմ բեզեները, նայեմ գամ, ահա, տեսեք, այս բեզեն, թողեմ թող ստեղ չորանա, և այս հիմա սրանք նայք, երբ որ էլ հավես չունեմ դնեմ, բա գիտեք հեշտ է բեզե պատրաստելը, պատրաստ չի, 2 ժամ անցել է, այ սենց հումա մեջը, կատում եք, որպեսի ավելիկը պինդ աշխատի, տեսեք, այս ավելիկն էլ է շատ հետաքրքիր, շատ հարմար է կրեմեփելու համար, այստեղ այս մատով ամրացնում եք, պնդանում է, անջատում ենք, շարունակում ենք խառնել,
Եվ տեղափոխում ենք, նույն կերպ վարվում ենք, ինչ նարինջի հետ։ Հիմա եկեք ես այս մեկը կտրեմ, որ տեսնեք։ Տեսնում եք, խրթոցը։ Այսինքն պիտի լինի։ Իսկ այն մեկը, որ կիսատ էի թխել, հա, մեծ էի արել ֆոլգայով, տեսեք հիմա ինչա տեղի ունեցել։ Քանի որ մնացած հետինները փոքր էին, հավասար էին իրար, սա մի քիչ ավելի մեծ էր, հիմա տեսեք այսպիսի էկլեր չպիտի լինի, այս խմորը պիտի չլինի։ Սա նշանակում է հումա մնացել։ Սենց բարակ շերտ պիտի լինի։ Մեզ հարկավոր էլի է սողակը, այսպիսի ինչ-որ մի հատ հիմք, այսպիսի թաղանդ, ուրեմն վերցնում ենք բեզեն, բայց դուք պիտի դիմանաք, դուք պիտի ինձպես չշտապեք։ Ֆորման դնում եմ 20-ի վրա, և այսպես մի փոքր պիտի փչացնեմ։ Այսենց, այս կողքերը հեռացնում ենք, ասենց որ ճակի չվախենակ մեջը։ Այսպես ուրեմն դնում ենք այս շապավենը, սա դեռ տաք է։ Թողնում ենք մի կողմ որ սառի, սպասում ենք կրեմերը սառի։ Էկլերի մեջ սովորական էփովի կրեմա հիմա։ Դուք կարող եք որևիցե մեկը ընտրել, հա, կամ ելակովը կամ նարենջովը։ Լիցքավորում եք էկլերները, ուրեմն հիմա ես այսպես կտրում եմ եւ մեջը տեղավորում եմ ելակը։ Տեսեք, մեջը կրեմա, սովորական էփովի կրեմ։ Եվ այսպես ելակը։ Եվ մնացածը նույն կերպ։ Եվ շատ կարևոր մի բան, եթե էկլերները պատրաստված են էփովի կրեմով, իսկ դա կլասիկ ամենաճիշտ տարբերակն է։ Նշանակում է, որ էկլերը ունի ընդամենը 8 ժամվա կյանք։ Այն էլ 5-ից 6 աստիճան սառնարանում։ 8 ժամ հետո էկլերը արդեն վտանգավոր է դառնում։ Եթե կարաքային կրեմ եք օգտագործում, ուրեմն նշանակում է ձեր կրեմը ունի 12 ժամվա կյանք։ Ահա, եւ այսպես տան ջերմաստիճանի կարագը, պանիրը, քրիմ չիզը ավելացնում ենք։ Չիզքեյք պատրաստելու երկու եղանակ կա։ Մեկը, երբ որ մենք օգտագործում ենք ժելատին, մեկը, երբ որ մենք օգտագործում ենք կարագ։ Կարագը այստեղ խաղում է ստաբիլիզատորի դեր, սառում է եւ պինդ է պահում։ Ցանկալի է շոկ եղանակներին, ոնց որ հիմա մեզ մոտ է, բայց ես ուզեցի ձեզ ցույց տալ առանց ժելատին տարբերակը, չենք անում կարագով, հա, երբ որ շատ շոկ է։ Ձմեռը կարագով ենք պատրաստում։ Իսկ ամռանը օգտագործում ենք յուրաքանչյուրի մեջ 8 գրամ ժելատին թրջած 8 անգամ 6։ Եվ այսպես դնում ենք արագի վրա, պատտվում է, այստեղ ավելացնում ենք մի ջուր աղվանի, նարինջը արդեն սառել է և կամաց ավելացնում ենք։ Այս մեկը պատրաստ է արդեն և այստեղ ավելացնում ենք ցեդրան, ցեդրան արդեն չորացավ։ Այստեղ մյուսն ենք անում, շարունակում ենք նույն գործողությունը անում ենք ելակով։ Սա էլ է պատրաստ և արագ հավաքում ենք տորտը։ Իսկ բեզեները դեռ թխվում են, չորանում են։ Այ այսպիսի հատկություն ունի բեզեն։ Ինչի ես ձեզ ժամ չեմ ասում, որտեղ կախված է ձեր ջեռոցից։ Պարզապես պիտի զգաք, որ չորացել է և տակի շերտը պոկվում է։ Մի հատ փորձեմ ամեն դեպքում, հա։ Գիտեք ինչ, եթե ես անջատեմ, ինքը կամաց չորանա, արդեն կպոկվի տակը։ Ուրեմն, ելակի չիզքեյքը, հիշում եք, չէ, բեզե էր տակը։ Հարթացնում ենք և սա պիտի սառացնենք, գոնե մի 5-10 րոպե պիտի սարսախցիկում սառացնենք, բայց քանի որ ես շտապում եմ միշտ, զգուշությամբ երկրորդ շերտն ենք avելացնում, որպեսզի չխառնվի ներքևի ելակի շերտի հետ, հարթացնում ենք, ոնց մոռաց, այն առաջի շերտի մեջ պիտի մակը լցնեի տակը, այս մակը 2 ժամ կողքս դրած էր, որ ես լցնեի, բայց ոչինչ լավ, հեսա կտեսնեիք էֆեկտը։ Եվ էկլերները, այսպես դնում ենք շուրջը, մի փոքր հեռավորություն, հա, պիտի պահենք, մի փոքր, ահա, և նայեք ինչ ենք անում, և սուզում ենք մեջը։ Մեկը սուզում ես, մյուսը դուրս է գալիս, մյուսը սուզում ես, մյուսը դուրս գալիս, և այնպես եք անում, որ բոլորը կիսասուզվեն քրիմ չիզով պատրաստած չիզքեյքի մեջ։ Իսկ հիմա սառացնում ենք և այսպես ազատում ենք օղակից, թաղանթից։ Տեսեք, այս մեկը մակով եմ արել, ես մի հատը նախորոք սարքել եմ, որպեսզի չսպասենք, հա, 7-8 ժամ որ սառի։ Հիմա կտրում ենք, մանիկ, դանակ,
Եվ այսպես այս դաժան տանջալից գործը կտրում ենք։ Իհարկե դուք տաք դանակով կտրեք ես։ Իհարկե շտապում եմ։ Տակի բեզեն արդեն մի փոքր փափկել է, արդեն հեշտ է կտրել, բայց ընդհանուր տորտը մի փոքր սառած է, պաղպաղակի պես։ Տաք դանակ եւ այսպես զորով հանեցի, այս մասն էի ուզում ցույց տալ ելակ։ Այ դե հիմա ես հո չեմ փորձելու։ Եվ այսպես ես արդեն ահագին այստեղ կերամ, ոնց որ պաղպաղակ լինի։ Եթե պանիր չեք սիրում, քրեմչիցի համը շատ չի։ Հասա այն ելակի մասին։ Դե ինչ։ Հա, բեզեն։ Կեսնենք։ Ափսոս։ Այս մեկը բերում եմ։ Ես դեռ պիտի սպասեմ բեզեները, որ մինչև վերջ թխվեն, բայց այս այն ամենահամեղ չրերով պոպոկով բեզենա։ Ուրեմն երբ որ դուք հանգիստ կարողանաք բեզեն անջատել, տեսեք դեռ մի փոքր ունի չորանալու տեղ, տեսնում եք։ Այսպես պիտի չլինի։ Երբ որ վերցնեք եւ բարակ sense թաղանթ լինի, ուղղակի կարծես փշուր, հա, այդ ժամանակ արդեն պատրաստ կլինի բեզեն։ Ֆորման պահելա, ոնց նստացրել է, այդպես էլ ստացվեց։ Իսկ խամը իհարկե աննկարագրելի է եւ պիտի մեջն էլ թխված լինի։ Դե նրա մասին չեմ խոսում։ Բեզեն իհարկե հրաշալի է, հոյակապ ենքան համով էր չրերով։ Սա կարող եք անել առանձին ելակով, առանձին նարինջով, կարող եք առանձին էկլերները պատրաստել։ Ես սենց խտացրեցի, բայց դուք ամեն ինչ փորձեք անել առանձին, կարող եք իրար հետ անել, կարող եք առանց էկլերներ անել, էկլերներով անել, ինչ ուզում եք։ Ստեղծագործեք, կհանդիպենք մինչ հաջորդ հաղորդում։